որս Վագրը Ամուրյան Նոբելն է անունը։ Իր այդ աշխատանքը սկսվել է 12 տարեկանում, իսկ հիմա արդեն 14 տարեկան է, իսկ էգ վագրը Գերդան 11 տարեկան է սկսվել աշխատանքը, հիմա 13 տարեկան է։ Իրանց հետ աշխատանքը սկսվել է ահագին իրան մեծ տարիքում, բայց հաղթահարեցինք բարդությունը և ստացվեց մեր մտահղացումը։ Ըստ տեղանքի մեր հարմարությունների, նաև կենդանի բնավորության գծերի ուսումնասիրելով մտահղացում եղավ այս խողովակները տեղադրելը, որ ավելի անվտանգ և կենդանու համար հասկանալի լինի, թե որտեղ պետք է ինքը կանգնի ու թաթը առաջ բերի։ Սկզբում սովորացրել ենք, որ երկու ոտքի վրա կանգնի, այսինքն հետևի ոտքերը գետնին, թաթերը դիմացի արդեն պատի դրած լինի ու կամաց-կամաց իրան քայլացնելով բերել մոտիկացրել ենք մեր հարմարությանը։ Այն էս թաթը, այն մեկը։ Հելո, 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 հելո։ Որոշ ժամանակ այդ գործողությունը կատարելուց հետո, որ արդեն ինքը լավ կատարում էր, նոր դրանից հետո անցել ենք երկրորդ փուլ, սովորացրել ենք, որ թաթը մտցնի արդեն խողովակի մեջ, որ արդեն թաթը մտցնելուց հետո նաև ինքը պահի մի որոշ ժամանակ։ Հիմա ես հետ եմ քաշում, ինքը մեկը ինքը պատրաստ է ու նորից կպցնում եմ թաթին, ինքը հանգիստ պահում է։ Հիմա այս ընթացքում կարող է անասնաբույժը գործողությունը կատարել։ Այս ընթացքում ինքը զբաղված է նաև միսը ուտելու ու կարող արդեն իր դեղորայքը ստանա։ Իսկ դեղորայքը ստանալու համար, սրսկելու համար ընդամենը մի քանի վայրկյան է պետք։ Ապրես Նոբել։